Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի որդին Լևոն Քոչարյանը Ֆեյսբուքյան իր էջում գրառում է կատարել, որում անդրադարձել է իր և Սիրուշոյի երեխաների արտասահմանում ծնվելու փաստին։ Նա մասնավորապես գրել է. «Իմ ծնողների 6 թոռներից միայն 2-ի ծնունդն է եղել դրսում, և միայն մեկինը միացյալ նահանգներում»։ Հետևաբար 6-ից միայն մեկն է, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից բացի նաև այլ քաղաքացիություն ունի։ Իմ երեխաների դրսում ծնվելը բացառապես իմ և կնոջս որոշումն է, որն ունի մեր անձնական պատճառները, և նպատակը բացարձակապես այլ քաղաքականություն ունենալը չէ։ 2014-ին, երբ տղաս ծնվեց, ես առաջինը դիմել եմ Հայաստանի Հանրապետության հյուպատոսություն անձնագիր ստանալու նպատակով և ստացել դեռևս լինելով այնտեղ։ Ինձ համար սկզբունքային էր, որ երեխաս Հայաստանում մուտք գործի ՀՀ անձնագրով, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ որևէ մեկի մտքով անգամ չանցնի, որ դրսում ծնվելու նպատակը հետագայում բանակից խուսափելը կարող էր լինել։ Հայրենասիրությունը ծննդավայրով չի չափվում, այլ մարդու շատ-շատ այլ քայլերով, գրել էր Լևոնը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։